Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իրականում մեծ է գայթակղությունս մեր ընդդիմությանը հիշեցնել իրենց փառապանած Գևորգ Աճապահյանի այն մտքերը, թե ինչ կապ ունեն եկեղեցականները եւ KGB-ի գործակալները, բայց հարցս կտամ այլ թեմայից, բայց կխնդրեմ նաեւ ընդդիմությանը ում սրբադասում եք մեկ-մեկ հետևեք նրա արտահայտած մտքերին կամ հարցազրույցներին։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, պարոն Փաշինյան, ՄԱԿ-ում եւ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում ձեր ելույթներից հետո հնչում են կարծիքներ, որ տարածաշրջանային կոմունիկացիաների վերաբացման, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքով Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի միջև կապի մասով ձեր դիրքորոշումները կարծրացել են։ Ինչի է սա կապված։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Դահլիճում լռություն։ Շնորհակալ եմ Տիկին Մինասյան հարցի համար, բայց պիտի արձանագրեմ, որ ձեր նշած հարցերի վերաբերյալ իմ դիրքորոշումները չեն փոխվել, պարզապես չեն կարծրացել, չեն թուլացել, չեն փոխվել եւ այն ինչ արձանագրվել է, ընդ որում ես ուզում եմ օրով ասել 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում, այդ ամեն ինչը մենք ոչ միայն դա մեր քաղաքականությունն է, մեր կամքն է, այլև մենք կարծում ենք, որ օր առաջ դա պետք է իրագործվի, րոպե առաջ դա պետք է իրագործվի։ Ինչու՞մ է խնդիրը։ Խնդիրը հետևյալի մեջ է, որ գիտեք, մենք ունենք ստորագրած եւ նախաստորագրած փաստաթղթեր։ Երբ որ հնչում են արտահայտություններ, որոնք չկան այդ թղթերի մեջ, օրինակ խոսվեց արդեն, պարոն Թորոսյանը այդ հարցը տվեց, օրինակ օգտագործվում է Զանգեզուրի միջանցք արտահայտությունը։ Լավ, մեր մոտ հարց է ծագում, որտեղից այդ արտահայտությունը։ Մենք բացում ենք, կարդում ենք այս թուղթը, հա, որը ստորագրել ենք Վաշինգտոնում։ Այս երկու Ադրբեջանի նախագահի հետ այս թուղթը ստորագրել ենք, Միացյալ Նահանգների նախագահն էլ իր հերթին ստորագրել է։ Ստեղ կա տենց արտահայտություն, չկա տենց արտահայտություն։ Շատ լավ, խաղաղության եւ միջպետական հարաբերություններ հաստատելու մասին համաձայնագիր ենք նախաստորագրել։ Կա այնտեղ տենց արտահայտություն, չկա այնտեղ տենց արտահայտություն։ Երբևէ որևէ տեղում մենք ունենք ընդունած թուղթ, որտեղ նման արտահայտություն կա, չկա նման այդ արտահայտություն, հետևաբար դա ինչի համար է օգտագործվում։ Եվ ես պարզ հարց տվեցի, ասացի, որ կարծում եմ արժի, որ պարզաբանում հնչի, այդ որտեղի մասին է դա։ Ընդ որում դրա մասին ես խոսել եմ նաև ազգային ժողովի ամբիոնից, որովհետև այս կարևոր նյուանս է, որովհետև եթե օրինակ Ադրբեջանում այդ կերպ անվանում են, ենթադրենք Հորադիս Զանգելան ճանապարհը, այդտեղ մենք պետք է մեզ հարց տանք, դա մեզ հուզում է, թե մեզ չի հուզում։ Ես ասում եմ մեր երկրի եւ Ադրբեջան, նույնն էլ Ադրբեջանի պարագայում, իմիջիալը չստացի, որ Ադրբեջանի պարագայում անուններ որոշողը Ադրբեջանն է, Հայաստանի պարագայում անուններ որոշողը Հայաստանն է։ Եվ սա արձանագրված է նաև այս թղթում, որովհետև մենք միմյանց ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը ճանաչել ենք։ Եվ հետևաբար ոչ մի փոփոխություն տեղի չի, ընդհակառակը փոփոխություն տեղի է ունեցել այդ խոսույթի մեջ, որովհետև օգոստոսի 8-ից հետո ենթադրվում է, որ մենք այլ կերպ պետքա մոտենանք հարցերին, այլ կերպ պետքա դիտարկենք, որ արձագանքեք, ես Արձագանքի մեջ ուղղակի ուզում եմ ներառել, որ այն տրամաբանությունը, որը դրել էր ժամանակին Ադրբեջանի նախագահը կամ մեր ներհայաստանյան տիրույթում էր միջանցքի տրամաբանությունը տվյալ արտահայտության հետ կապվում, հակադրում է տարածքային ամբողջականության, այսինքն եթե տարածքային ամբողջականության սկզբունքը ֆիքսել ենք մենք հուշագրում, այդ նշանակում է, որ այդ արտահայտությունը արդեն իսկ գոյություն չունի ըստ իս տրամաբանության։ Այո, բայց ես էլ եմ ուզում, մենք դրա համար եմ ասում, ակնհայտ է, որ մեր հանրության շրջանում այդ արտահայտությունը նյարդը առաջացնում ձեր նշած հանգամանքների բերումով։
Հիմա պետք է հասկանանք դա ինչի համար է օգտագործվում, որ այդ նյարդը առաջանա, բայց կամ մյուս խնդիրը, ես էլ եմ ասում, եթե բարձվի եւ բարձաբանվի, որ Ադրբեջանը օրինակ այդպիսի անուն է ուզում օգտագործի Հորադիս Զանգելան ճանապարհի վրա, մենք մեզ պետք է հարց տանք, դա մեզ հուզում է, թե չի ուզում։ Մենք դա մեր թեման է, թե մեր թեման չի։ Ես ասում եմ, Հայաստանի Հանրապետության տարածքի վերաբերյալ չի կարող լինել այլ բնորոշումներ եւ իմ ասածը լեգիտիմ է։ Ինչ վերաբերում է կոմունիկացիաներին, հիմա տեսեք, մենք պետք է օրը առաջ բացենք։ Հիմա մենք առանց որևէ խնդրի կարող ենք սկսել գազամուղերի, խողովակաշարերի, էլեկտրահաղորդման գծերի, մալուխների նախագծումը եւ կառուցումը։ Մենք հիմա սկսում ենք երկաթուղու նախագծումը պետքա սկսենք եւ տեսնենք այն ինչ ենթակառուցվածքներ կան, որ մենք պետքա վերաբացենք։ Բայց ելի ասում եմ, այս թղթում 5 արտահայտություն կա։ Եվ մենք ասել ենք նաեւ, որ մենք պատրաստ ենք գնալ եւ գնալու ենք պարզեցումների, որպեսզի մեր մաքսային սահմանային հսկողությունները համապատասխան լինեն աշխարհի լավագույն ժամանակակից ստանդարտներին։ Բայց մենք պատրաստ ենք գնալ պարզեցումների, բայց այդ պարզեցումներն էլ է պարփակված, սահմանափակված այդ 5 սկզբունքով։ Ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, սահմանների անխախտելիություն, իրավազորություն եւ իհարկե նաեւ փոխադարձություն ներքին երկկողմ եւ միջազգային փոխադրումների համար։ Մեր կամքը եւ վճռականությունը որևէ կերպ չի սասանվել, ընդհակառակը մենք Ադրբեջան հիմա էլ կարող եմ ասեմ, ինչի ենք այդ բարերի շուրջ վեճ ստեղծում։ Եկեք գնանք գետնի վրա իրականացնենք այն ինչ որ պայմանավորվել ենք։ Մենք րոպե առաջ անելու ենք դա եւ մենք շատ ինտենսիվ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Ագնես Ախամոյան։ Շնորհակալ եմ։ Հարցս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Դուք օրերս հանդիպել եք մի այդ նախագահ Մատիաս Գյոմարոյի հետ։ Ասում են բովանդակային քննարկում եք ունեցել։ Համենայն դեպս այդպես արձանագրված էր հաղորդագրության մեջ։ Ինձ հետաքրքիր է, թե արդյոք դուք արդարադատության մարտիկ, օբյեկտիվության աղբյուր, իմաստնության ակունք Արմեն Դանիելյանի մասին պատմել եք մի այդ նախագահին, շատ ուշագրավ պատկեր արձանագրվեց, ես ուզում եմ դա ձեզ ցույց տալ, այստեղ